եթե մենք խոսում ենք Գյումրու մասին, գյումրեցիների մասին, ուրեմն մենք խոսում ենք թասիբի, նամուսի մասին, ուրեմն մենք խոսում ենք համախմբվածության մասին, սեփական տունը պաշտպանված պահելու մասին։ Մենք մեր երկրում պետք է լուծենք մի քանի շատ հիմնարար հարց։ Առաջինը մեր անվտանգությունն է։ Մենք պետք է ունենանք այնպիսի երկիր, որը կարողանում է պաշտպանել իր իրավունքները, որը կարողանում է ինքն իրեն պաշտպանել։ Սա չափազանց կարևոր է։ Հիմա մենք այն վիճակում ենք, որ մենք պետք է պատասխան տանք, մենք պետք է մեր իրավունքների համար կանգնենք։ Մարդը, որ տուն է առնում, ամենաառաջի բաներից մեկը ինչ է անում, ինքը ապահով դուռ է դնում, չէ՞։ Եթե մենք չունենանք ապահով դրած դուռ, մենք այդ տան մեջ ոչ կկարողանանք կահույք դնել, ոչ կկարողանանք աթոռ առնել, ոչ նորմալ ապրել։ Նույնը մեր երկիրն է։ Մենք եթե չկարողանանք անվտանգությունն, ապահովությունն ունենալ, մենք չենք կարողանա նաև այդ ամենն անել։ Մենք պետք է մեր սահմանները անառիկ պահենք, մենք պետք է ապահով, անվտանգ լինենք եւ կարողանանք ինքներս մեզ պաշտպանելու կարողություն ունենանք։ Եւ գիտեք, չկա Հայաստանում հարց, որ մենք մեր ուժերով չկարողանանք լուծել։ Այս շատ կարեւոր է։ Մենք մեր աշխարհասփյուռ հայերով, մեր ուժեղ ազգով չկարողանանք լուծել։ Եւ գիտեք, մի հարց էլ եմ շատ կարեւոր ուզում քննարկել։ Մենք պետք է մեր ժողովրդի հետ ազնիվ լինենք, ժողովուրդ ջան։ Մենք իրավունք չունենք ծածկել մեր խնդիրները, հետո դրանք ավելի մեծանան, մեծանան ու էլ ավելի մեծ վնաս տան։ Այդ ոնց որ մարդը ինչ որ մի խնդիր ունենա, անընդհատ փակ պահի, ինքը իրան ինքնախաբեությամբ զբաղվի, դա ավելի մեծ պրոբլեմի է բերելու։ Մեր դրանից բացի մեր համար, ժողովուրդ ջան, մեր անառիկ սահմաններից, մեր հզոր բանակից բացի, որը իմիջիայլոց մեր հզոր բանակը մեր անվտանգության հիմքն է, ողնաշարը, մեր անառիկ սահմանները պետք է ունենա ժամանակակից բոլոր ձևերով պաշտպանությունը։ Մենք պետք է կառուցենք թվային պաշտպանություն, մեր մարդկային ռեսուրսի հնարավոր մարդկային միջամտության ամենահնարավոր նվազեցումով, բայց ունենանք ամենաուժեղ, մոբիլ, ժամանակակից պայմաններին համապատասխանող բանակ եւ զինվորականներ։ Մենք ունենք շատ հերոս տղերք, բայց մենք պետք է ունենանք ինքներս մեզ պաշտպանելու կարողություն եւ դա անելու ենք։